Հաղորդավարուհի Լիլիթ Մուրադյան Instagram-ի էջում սթորիներ էր ապարակել, որոնցից մեկում պատմել է իր նորության մասին։ Լիլիթը սակայն դեռևս չի ցանկացել պատմել, թե ինչի մասին է խոսքը։ «Ուրախ եմ, նորություն ունեմ, բայց դեռ համբերում եմ», այսպես է գրել Լիլիթը։ Ավելենք, որ հաղորդավարուհին մշտապես ակտիվ է սոցիալական էջերում, նա պարբերաբար հրապարակումներ է անում իրենց առօրյայից, որտեղ ներկայացնում է իր կյանքը, դստեր, որդուն և ամուսնուն։ Ավելենք, որ Լիլիթն ու Վահեն միասին են արդեն տարիներ շարունակ, վերջերս իր հարցազրույցներից մեկում Լիլիթը խոսել է այն մասին, որ երբ ինքը և Վահեն նոր էին ամուսնացել, շատ էին լինում դեպքեր, երբ մտածում էր, որ Վահեն բաժանվելու որոշում է կայացրել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։